Հունվարի 5-ի երեկոյան, ապա 6-ի առավոտյան հայոց եկեղեցիներում զանգերն ազդարարում են Փրկչի Սուրբ Ծնունդը։ Մատուցվում է տոնական պատարագ, հնչում է աղոթք, փոխանցվում է Աստվածահայտնության ավետիսը։ Այդպիսին է մեր եկեղեցու հայրերի պատգամը՝ արթուն պահել հավատքը առ Աստված եւ փրկություն։ Քրիստոսի ծննդյան Սուրբ Տոնին Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում հայոց մայր տաճարը աստիճանաբար լցվում է։ Հունվարյան սառնամանիքին հակառակ հայրերի պատգամին հետևող բարեպաշտ հավատացյալները հավաքվում են եկեղեցում, տոնելու Աստծո հայտնությունը մարդկանց։ Վեհարանից շարժվում է միաբանական թափորը, ուղեկցելով Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսին։ Նորին Սրբության ամփովանին կրելու պատիվն այս անգամ արվեստի գործիչներինն էր։ Սուրբ Ծննդյան թափորի ամփովանակիրներն էին նկարիչներ Տիգրան Բարխանաջյանը, Միքայել Հարությունյանը, Մայիս Մխիթարյանը, արվեստի մեկենաս, Մայր Աթոռի բարերար Գրիգոր Մովսիսյանը։ Յուրաքանչյուր ամփովանակրիս համար պատիվ էր լինել Վեհափառ Հայրապետի կողքին, իմաստուն եւ շինարար գահակալի կողքին, հայոց հայրապետի։ Երկար կյանք ենք մաղթում հայրապետին, գահակալության երկար տարիներ, թող մեր Տեր Հիսուս Քրիստոսը հաստատուն պահի հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, երկիրը հայոց, ամուր մեր ժողովրդին եւ նրա իջման վայրի գահակալին, Գարեգին II սիրելի հայրապետին։ Մարդկության մեծ ցնծություն ա սա Հիսուս Քրիստոսի ծնունդն ա, որը ծնվեց մեզ համար, մեր մեղքերի համար, մեր ուրախության համար, մեր ապագայի եւ ներկայի համար։ Գիտեք, այդ սուրբ անունը, որ թափվեց հետո երկիր մոլորակի վրա, դրանով սրբվեցինք մենք եւ խաղաղվեցինք, եւ ճանապարհը մի հատն ա, սերն ա, որի վրա կառուցվում է ամեն ինչ։ Եւ այսօրվա դրությամբ ոչ թե պատիվ, այլ ցնծություն ա ինձ համար, լինելով առաքելական Սուրբ Եկեղեցու զավակ, գտնվելով Մայր Աթոռում, ես ոչ թե իմ լումաս դրեցի, այլ հակառակը, ես սնվեցի այդ ամենով, ինչ որ կատարվում էր։ Ուրախացա եւ իմ ցնծությունը ես ուզում եմ փոխանցեմ իմ հայ ազգին եւ մարդկությանը, քանի որ ոչ թե միայն մշակույթի մարդիկ, այն մարդիկ, որոնք լույս են կրում իրենց մեջ, դա փոխանցում են մեկը մեկին։ Միածնաէջ Մայր տաճարում տոնական պատարագը մատուցեց ամենայն հայոց կաթողիկոսը։ Հայրապետական պատարագին որպես առընթերականեր սպասավորեցին Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը, Դանիել եպիսկոպոս Ֆնդկյանը։ Հունվարի 6-ը հայ առաքելական եկեղեցու օրացույցում ժամանակի սահմանում չէ, այլ հավատքի ընտրության օր։ Քրիստոսի Սուրբ Ծնունդը հայ եկեղեցում տոն է, որում ծնունդն ու Աստվածահայտնությունը միաձուլված են։ Պատմականորեն հայ եկեղեցին պահպանել է նախնական ավանդությունը։ Մինչ քրիստոնյա աշխարհի մեծ մասը Սուրբ Ծնունդը տարանջատել է Աստվածահայտնությունից, մեր եկեղեցին մնացել է հավատարիմ առաջին դարերի ընկալմանը, որովհետև մեզ համար Քրիստոս պարզապես չի ծնվում, նա հայտնվում է աշխարհին։ Տերունական ժամանակներից սկսյալ քրիստոնեական համայնքները, այնուհետև ձևավորված եկեղեցիները մշտապես տոնել են մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծնունդն ու Աստվածահայտնության իրողությունը, որովհետև Քրիստոսի Սուրբ Ծննդյամբ ազդարարվում է այն ճշմարտությունը, որ Քրիստոս ծնվեց, լույս աշխարհ եկավ եւ մարդացավ մարդկային ցեղը փրկելու համար, ամեն մեկից փրկելու համար։ Եւ Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցին, ինչպես նաեւ մյուս քյուր եկեղեցիները, ամեն տարի տոնակատարում են մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծնունդը, որը, գիտեք, կարծես թե յուրահատուկ հրավեր է ամեն մի քրիստոնյայի եւ առհասարակ յուրաքանչյուր մարդու անդրադառնալու իր կյանքին, իր կենցաղին, արժևորելու, իմաստավորելու մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան խորհուրդը եւ ըմբռնելու, հասկանալու կարեւոր մեկ ճշմարտություն, որ առանց Քրիստոսի մարդ փրկություն չունի։ Աստծո որդին ծնվեց զարմանալի հանգամանքներում։ Նա ծնվեց ոչ թե պալատում, այլ պարզ ու հասարակ քարայրում, մարդկային փառքից հեռու։ Նրա շուրջը խոնարհ մարդիկ էին, հովիվներ, որոնք առաջինն էին ստացել աստվածային ավետիսը։ Իսկ մոգերի երկրպագությունը ցույց է տալիս, որ այս ծնունդը սահմաններ չի ճանաչում։ Քրիստոսը գալիս է ոչ թե մեկ ժողովրդի, այլ ողջ մարդկության համար։ Սուրբ Ծննդյան պատարագը հոգևոր իմաստների կենտրոնացումն է։ Ամեն մանրուք խոսում է հավատի լեզվով։ Ավետարանի ընթերցումը հիշեցնում է խոնարհ ծնունդը քարայրում, մոմերի լույսը, ճշմարտության հաղթանակը խավարի նկատմամբ։ Այո, Քրիստոս ծնվեց շատ համեստ մի միջավայրում։ Սա նշանակում է, որ Քրիստոս լուսաշխարհ էր եկել ոչ թե ֆիզիկական թագավորություն հաստատելու համար, ոչ թե հարստանալու համար, ոչ թե մարդկանց կոչելու հարստության, այլ ընդհակառակը։ Քրիստոս լուսաշխարհ էր եկել մարդուն փրկելու համար, հոգևոր թագավորությունն ու իշխանությունը մարդկային հասարակության մեջ հաստատելու համար։ Եվ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի այդ համեստ պայմաններում ծնվելու պատգամը հենց սա էր։ Քրիստոս եկել էր մարդկային հոգիների վրա իշխելու եւ թագավորելու համար, եւ այնուհետեւ մենք տեսնում ենք սրա այս իրողության վառ ապացույցը, երբ որ քրիստոնեությունը տարածվեց եւ հաստատվեց շատ երկրներում, իրապես իշխաններ ու թագավորներ եկան ու ծնկեցին մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի առջեւ, ընդունելով նրան իբրեւ մարդկային ցեղի փրկիչ եւ իրական թագավոր մարդկանց հոգիների։ Այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից ամէն խաղաղութիւն։ Դեռ հրաշափառ այդ ծնունդից առաջ մեծ մարգարեն նրան խաղաղության իշխան, օծյալ եւ փրկիչ է կոչել։ Աստվածորդին ծնվեց ու իր երկրային կյանքում խաղաղություն, աստվածսիրություն եւ մարդասիրություն քարոզեց։ Թեև Քրիստոսի ծննդյան պատմությունը հեռու է ժամանակով, այն մոտ է իր իմաստով։ Քարայրը խորհրդանշում է աշխարհի ցանկացած մոռացված անկյուն։ Պատերազմից տուժած քաղաք, սոցիալական կարիքի մեջ գտնվող ընտանիք, լռեցված ճշմարտություն, գերիներով լցված բանտեր։ Քրիստոս ծնվում է այնտեղ, որտեղ մարդը մերժված է, որտեղ չկա հարմարավետություն, բայց կա սպասում։ Նոր տարին իմաստ է ձեռք բերում եւ լուսավորվում է Սուրբ Ծննդյան խորհրդով, որովհետեւ Սուրբ Ծննդով է սկիզբ առնում մեր բոլորի հոգեւոր փրկությունը։ Աստված մեզ վերստին հրաւիրում է, որպեսզի մենք բոլորս փառաբանենք իրեն եւ իր միածին որդու աշխարհ գալուստը փառաբանելով մեր հոգու լույսը, մեր խաղաղությունը վերագտնենք եւ այդ լույս խորհրդի ճրագով լուսավորենք նաեւ մեր շրջապատը եւ մեր ընտանիքները, որպեսզի մեր աշխարհից, մեր ազգից, մեր ընտանիքներից հեռու վարվեն, վանվեն չարի բոլոր որոգայթները, նահանջի թշնամությունը եւ սերը սփռվի մեր համայն ժողովրդի վրա։ Իրական Քրիստոսի շուրջը, ինչպես 2000 տարի առաջ, խոնարհ մարդիկ են։ Այսօրվա հովիվները նրանք են, ովքեր ապրում են համակարգից դուրս, չեն երևում, բայց իրենց լուռ աշխատանքով կանգուն են պահում կարևոր արժեքներ, որպես հիշեցում, որ արժանապատվությունը կախված չէ դիրքից կամ հարստությունից։ Տիրոջ Սուրբ Ծննդյան պատմությունն այսօր ավելի արդիական է, քան երբևէ։ Աշխարհը կրկին փնտրում է ուժ ցուցադրող փրկիչների, բայց Սուրբ Ծնունդը հիշեցնում է. փրկությունը գալիս է խոնարհությամբ, եւ հենց այդ հակասության մեջ է Քրիստոսի ծննդյան անանց պատգամը։ Մայր Աթոռի ղողանջների զանգերի պատարագի ներքո ներքին լուսավորություն եմ ունենում եւ լավատեսություն, եւ ամենակարևորը չկորցնել հավատը, չկորցնել հավատը մեր միասնականության, մեր դարավոր արժեքների, արժեքային համակարգի նկատմամբ եւ լինել անսասան եւ միակամ չթողնելու, որ այս ասպատակությունը, որ տեղի է ունենում հայ եկեղեցու նկատմամբ, քոչվորի ձեռագրով, թուրքի ձեռագրով, թշնամու ձեռագրով, հասկանանք, որ սա ավելին է, քան եկեղեցու դեմ ասպատակությունը, սա մեր պետականության եւ մեր ժողովրդի դեմ է։ Եվ ես կարծում եմ, ոչ թե չէ, չեմ կարծում, ես համոզված եմ, նախ որ մեր եկեղեցին մեր ազգային ամենաբարձր հեղինակություն ունեցող ինստիտուտն է, եւ այսօր հայ ժողովրդին հոծ բազմությունը, որ տարբեր եկեղեցիներում տեսնում եմ լրահոսով, որ պատարագի են գնում, սա խոսում է մեր նաև հավատի անսասանության մասին, եւ մենք ի վիճակ ենք եւ ի զորու ենք միասնականությամբ հաղթահարել այս աներևակայելի թշնամական եւ ուրացման եւ բարոյական անկումի ընթացքը։ Սուրբ Ծննդյան ավետիսը պետք է մեր պետությանը, մեր հանրությանը բերի այն նույն ավետիսը, որ Քրիստոսի հրաշափառ ծնունդով հաստատվի ազգային համերաշխություն եւ հանդարտվի մեր հասարակության մեջ անհամերաշխությունը եւ իսկապես ձևավորվի ներդաշնակ վիճակ, որպեսզի մենք կարողանանք դիմագրավել արտաքին մարտահրավերներին եւ ոչ թե ներսում լինենք պառակտված վիճակում եւ իհարկե այս առումով պետք է աղոթենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին իր հենց ծննդյան օրով, որ հեռու պահի մեր ազգին, մեր պետությանը, մեր եկեղեցուն այն փորձություններից, որոնք եղել են օրինակ անցած տարի եւ նախորդ տարիներին, եւ կարողանանք հաղթահարել բոլոր դժվարությունները, որոնք եղել են վերջին շրջանում։ Տեր Աստված օրհնեսցե ամենեսյան։ Քրիստոսի եկեղեցին հաճախ է հալածվել, սակայն չարի դեմ պայքարում միշտ հաղթող է դուրս եկել։ Հայ առաքելական եկեղեցին առաջին քրիստոնեական եկեղեցին լինելով թերևս ամենից շատ է տուժել։ Այդուհանդերձ հայոց եկեղեցին եղել է ոչ միայն հավատքի պահապան, այլ նաև ազգային ինքնության հենասյուն։ Երբ պետությունը կործանվել է, եկեղեցին փրկօղակն է եղել։ Երբ լեզուն վտանգվել է, եկեղեցին պահպանել է այն։ Երբ ժողովուրդը հալածվել է, եկեղեցին դարձել է ապաստան։ Այսօր էլ, երբ անարդար հալածանքն ու հարձակումները փորձում են խարխլել նրա հեղինակությունը, եկեղեցին շարունակում է կանգուն մնալ լռությամբ, արժանապատվությամբ եւ հավատով։ Այս ճանապարհին կարևոր է ամենայն հայոց կաթողիկոսի դերը։ Նրա խոսքը միաժամանակ աղոթք է եւ ուղենիշ։ Նրա ներկայությունը հիշեցում է, որ եկեղեցին անձերի հավաք չէ, այլ շարունակականություն սերունդների, փորձությունների եւ հույսի։ Պատարագի ժամանակ Նորին Սրբությունը հնչեցրեց իր հայրապետական պատգամը։ Հայոց հայրապետը ցավով նշեց. հայ եկեղեցին կրկին ենթարկվում է բռնաճնշումների, ինչը լուրջ հարված է մեր ազգի ու պետության հեղինակությանը եւ խոր վերք հասցված համայնքներին ու հավատացյալներին։ Նորին Սրբությունը հորդորեց ու հիշեցրեց. Քրիստոս ճանապարհն է խավարից դեպի լույս, մեղքից դեպի սրբություն, իսկ մարդկանց սրտերում վերստին ծագած Բեթղեհեմյան աստղը վերափոխվելու, դարձի գալու հրավեր։ Անուն Հոր եւ Որդվո եւ Հոգւոյն Սրբո, ամեն։ Խավարի մեջ նստած ժողովուրդը մեծ լույս տեսաւ, եւ լույս ծագեց նրանց վրա, որ նստում էին մահուան երկրի եւ ստվերների մեջ։ Սիրելի հավատավոր ժողովուրդ, այսօր վերստին Սուրբ Ծննդյան հրեշտակաձայն ավետիսն է թևածում մեր եկեղեցիներում, մեր ընտանիքներում։ Միասնաբար փառաբանում ենք մեր Տիրոջն ու Փրկչին, ով ծնվեց եւ աշխարհ եկաւ մեր փրկության համար։ Խավարի մեջ նստած ժողովուրդը մեծ լույս տեսաւ, եւ լույս ծագեց նրանց վրա, որ նստում էին մահուան երկրի եւ ստվերների մեջ։ Ավետարանիչը Աստուածորդու ծնունդը համեմատում է լույսի ծագման հետ։ Արդարեւ, խորհուրդ մեծ եւ սքանչելի, անժամանակն Աստուած անցաւոր աշխարհ եկաւ։ Անծայրածիր տիեզերքը ստեղծողը պարփակվեց մարդկային մարմնում։ Երկնային գահին բազմողը փոքրիկ եւ աղքատիկ քարայրում։ Ազգերը հրաւիրուեցին մեղքը թոթափելու, մահուան խաւարից ելնելու եւ յաւիտենութեան ժառանգորդ լինելու։ Աստուած մարդացաւ, որպեսզի մարդը աստուածանայ, ուսուցանում են եկեղեցու սուրբ հայրերը։ Յիրաւի, Աստուծոյ մարդանալը սկիզբն էր մարդու մաքրագործուելու, սրբագործուելու եւ աստուածանալու։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, Քրիստոսի ուղենշած այս ճանապարհից խոտորուելը աշխարհը դարձնում է անարդարութեան, թշուառութեան ու դժբախտութիւնների թատերաբեմ, ընկղմում մոլորութիւնների խաւարի մէջ, յանգեցնում անձնական ու հասարակական կեանքի խեղման, արժէքների աղաւաղման ու ոչնչացման, որոնց դրսեւորումները տեսնում ենք նաեւ մեր իրականութեան մէջ։ Այսօր մեր կյանքում տկարանում են միմյանց հանդեպ հավատն ու վստահությունը, որպես քաջություն է ընկալվում անհարգալից ու անզուսպ պահվածքը։ Խոսքի ազատությունը հակադարձվում է այլակարծության անհանդուրժողությամբ։ Բանավեճը վերածվում վիրավորանքների ու վարկաբեկումների, իսկ հանրային օգուտը, հայրենանպաստ եւ ազգանվեր ծառայությունը ստորադասվում անձնական եւ խմբակային նեղ շահերի։ Մեր Սուրբ Եկեղեցին շարունակում է ենթարկվել բռնաճնշումների։ Այս իրավիճակը լուրջ հարված է մեր ազգի ու պետության հեղինակությանը եւ խորը վերք հասցված համայնքներին ու հավատացյալներին։ Հակառակ անօրինական ու կանոնախախտ գործողությունների, մեր Սուրբ Եկեղեցին իր բարեպաշտ ժողովրդով ամուր է ու անսասան, հավատարիմ իր տերունաշնորհ կոչմանն ու առաքելությանը։ Հայոց եկեղեցին սուրբ է ու սրբարար, հիմնադրված մեր Տէր Յիսուս Քրիստոսի, Սուրբ Թադեոս եւ Սուրբ Բարթողիմեոս առաքյալների քարոզչությամբ, որպես մարդկանց քավարան, հրեշտակաց բնակարան եւ տուն Աստուծոյ։ Առաքելական մեր Սուրբ Եկեղեցին պատմության հոլովույթներում ենթարկվել է բազում հարձակումների, անցել սոսկալի նեղությունների ու տառապանքների միջով, մարտիրոսվել ու նահատակվել, բայց երբեք հուսահատության գերի չի դարձել, քանզի գիտակցել է, որ ճշմարիտ ազատությունը եւ փրկությունը Քրիստոսին հնազանդվելու, նրան ապավինելու մեջ է։ Քրիստոսով կյանքը լցվում է սիրով ու ողորմությամբ, ազնվությամբ ու արդարությամբ։ Քրիստոս ճանապարհն է խավարից դեպի լույս, մեղքից դեպի սրբություն։ Տերը միշտ հավատարիմ է փրկելու խոտորումներից ու անկումներից մեղսակորույս մարդուն, քանզի, ինչպես հռչակում է Եզեկիել մարգարեն, Աստված չի տենչում մեղավորի մահը, այլ նրա դառնալը չար ճանապարհից եւ ապրելը։ Քրիստոսով մեր առջեւ բացվում է վերհառնումի, հավատով նորոգության ուղին։ Ըստ առաքյալի խոսքի, Փրկիչը մեր կենդանի վեմն է, որ կարող է մեզ հաստատուն պահել խռովահույս աշխարհի ալեկոծություններում։ Աստվածորդու փրկարար զորությամբ է, որ նահանջում են հեծություն, մահ ու կործանում, եւ Փրկչի Սուրբ Ծննդեամբ լույս է ծագում նրանց վրա, որ նստում են մահուան երկրի եւ ստվերների մեջ։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, Սուրբ Ծննդյան հրեշտակաձայն աւետիսը եւ Բեթղեհեմյան աստղի լոյսը այսօր էլ բոլոր մարդկանց ուղղված հրավեր են, Աստծուն ապավինությամբ կյանքը վերափոխելու բարիով ու բարիքով, հաստատելու խաղաղություն աշխարհում եւ հաճություն մարդկանց մեջ։ Երկնառաք այս պատգամին ունկնդիր ապրենք ու գործենք Տիրոջ հետ։ Բոլոր բնագավառներում մեր նախանձախնդիր ու ամբողջանվեր ծառայությամբ, ի խնդիր անձնական, ընտանեկան եւ հայրենական կյանքի ապահով ու բարօր ընթացքի։ Վճռակամ լինենք հաստատուն պահելու օրինահարգությունը, մերժելու անիրավությունն ու կամայականությունը, ատելությունն ու քինախնդրությունը, որոնք մեծապես վնասում ու քայքայում են պետական ու ազգային մեր ներուժը։ Մեր առջև բացված է ճանապարհը դեպի Տերը, դեպի երկնառաք պարգևներ ու հավիտենություն։ Այդ ուղիով տերունական պատգամների իրագործումներով է, որ մեր ժողովուրդը կհաղթահարի տառապանքների խավարը եւ ավետարանչի խոսքի համաձայն լույս կծագի մեր կյանքում, մեր նեղությունների ու դժբախտությունների հաղթահարման ճանապարհին։ Արդ, պարզասիրտ հովիվների ու իմաստուն մոգերի պես անվարան երկրպագենք նորամանուկ Հիսուսին եւ մեր սրտերը բացենք մարդեղացյալ Աստվածորդուն ընդունելու համար։ Նախանձախնդիր լինենք Փրկչի պարգևած շնորհներով վերափոխվելու, որպեսզի ինչպես Քրիստոս ծնվեց եւ դարձաւ մարդու որդի, այդպես էլ մենք ճշմարիտ ընթացքով լինենք Աստծո որդիներ, ըստ առաքյալի խոսքի, երբ ժամանակը իր լրումին հասաւ, Աստված ուղարկեց իր որդուն, որպեսզի մենք որդեգրություն ընդունենք։ Հավատարիմ մնանք Աստծուց մեզ ընծայուած այս մեծագույն շնորհին եւ աստվածահաճո նորանոր իրագործումներով կերտենք մեր անվտանգ ու ապահով ներկան եւ սերունդների լուսավոր գալիքը։ Սուրբ Ծննդյան բերկրալի ավետիսով մեր ողջույնն ենք հղում մեր Սուրբ Եկեղեցու նվիրապետական աթոռների գահակալներին, Արամ առաջին Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսին, Երուսաղեմի հայոց պատրիարք ամենապատիվ Տեր Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանին, Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք ամենապատիվ Տեր Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանին։ Ի Քրիստոս սիրով ողջունում ենք քույր եկեղեցիների պետերին, հայցելով մարդացյալ Փրկչի զորակցությունը իրենց աստվածապարգև առաքելության մեջ։ Հայրապետական մեր օրհնությունն ու բարեմաղթանքներն ենք բերում մեր Սուրբ Եկեղեցու ողջ հոգևոր դասին եւ համայն հավատավոր մեր ժողովրդին ի հայրենիս եւ ի սփիւռս։ Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտնության հուսառատ այս օրը աղոթք բարձրացնենք առ Փրկիչ մեր Տերը, խնդրանքով, որ խաղաղությունը թեւածի ողջ աշխարհում, հայրենի մեր եզերքներում եւ ապահովության ու շենության մեջ հզորանա մեր պետությունը եւ բարօրության մեջ հարատևի մեր ժողովուրդը։ Հայց վերառաքենք հայրենազրկված արցախահայ մեր զաւակների տոկունության ու ոգու ամրության եւ նրանց ոտնահարված իրաւունքների վերականգնման համար։ Աղոթենք հայրենեաց պաշտպան զինվորականների, հայրենիքի համար զոհված մեր քաջորդիների հոգիների հանգստության եւ նրանց ծնողների ու հարազատների մխիթարության համար։ Աղոթենք ապօրինաբար ազատազրկված հոգեւորականների, ազգային բարերարի ու նվիրյալ հայորդիների, այլև գերության մեջ գտնվող եւ անհայտ կորած մեր զաւակների համար։ Թող Բարձրյալի Սուրբ Աջի պահպանության ներքո մեր կյանքը լուսավորյալ մնա աստվածային ներկայությամբ, զարդարվի հավատավոր բարի գործերով եւ մենք գոհությամբ փառաբանենք մարդեղացյալ Փրկիչ մեր Տիրոջը այսօր եւ միշտ եւ հավիտյան։ Շնորհք, սեր եւ խաղաղություն Տեառն մերոյ Յիսուսի Քրիստոսի եղիցին ընդ մեզ եւ ընդ ամենեսեան։ Ամեն։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Սուրբ Ծննդյան ավետիսից հետո Մայր տաճարում աղոթք հնչեց՝ բանտերում, կալանքի տակ գտնվող հոգևորականների համար։ Սուրբ Ծննդյան պատարագի ավարտին տեղի ունեցավ ջրօրհնեքի արարողությունը։ Օրհնեսցի եւ սրբեսցի ջուրս այս նշանով Սուրբ Խաչից եւ Ջուրը օրհնելու եկեղեցական կարգը խորհրդանշում է Քրիստոսի մկրտությունը Հորդանան գետում։ Նորին Սրբությունը խորանին դրված ջրի կաթսաների մեջ սրբալույս միւռոն կաթեցրեց։ Ապա ջրի մեջ դրված խաչը աղոթքների ներքո հանձնվեց խաչի այս տարվա կնքահորը՝ Սուրբ Էջմիածնի բարերար Նվեր Մխիթարյանին։ Քրիստոսի ծնունդով, հայտնությամբ եւ մկրտությամբ հայոց եկեղեցում եւս մեկ անգամ հաստատվեց. Սուրբ Ծնունդը մեզ համար անցյալի հիշողություն չէ միայն, այն ներկայի փորձաքար է եւ ապագայի խոստում։ Եթե Քրիստոս ծնվում է մեր սրտերում, ուրեմն ազգը դեռ ունի վաղվա օր։ Եթե եկեղեցին ապրում է ժողովրդի մեջ, ուրեմն հավատը դեռ կենդանի է։ Սուրբ Ծննդյան շարականի, ապա հայրապետական մաղթերգի հնչյունների ներքո Նորին Սրբությանը թափորը վեհարան ուղեկցեց։ Վեհափառ հայրապետը իր օրհնությունն ու շնորհավորանքը բաշխեց հայոց գահակալից օրհնություն փափագող հավատացյալներին։ Հերմինե Հակոբյան, Մեսրոպ Ավետիսյան, Արթուր Մանուչարյան, Վարդգես Մանուկյան, Վռամ Խանամիրյան, Սուրեն Տեր-Գրիգորյան, Եկեղեցական կյանք։